Զորավար Սեփոհ Պատմական Վերլուծական Կենտրոնում այսօր մեր վերջին տարվա ամփոփիչ քննարկումն է։ Կենտրոնի տնօրեն, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Ներսիսյանի հետ քննարկելու ենք տարվա մի շարք ուշագրավ դեպքեր, ինչպես նաև վերջերս տեղի ունեցած իրադարձություններ։ Ողջույն։ Պարոն Ներսիսյան, քանի որ սա մեր այս տարվա 2023 թվականի վերջին ամփոփիչ քննարկումն է, Տերևս սկսենք ամենաուշագրավ իրադարձությունից, եթե այսպես կարելի է որակել։ Մասնավորապես օրերս Հայաստանի Հանրության վարչապետը վերջի վերջո, չնայած շատ տեսաբանների եւ փորձագետների, այնուամենայնիվ գնաց Ռուսաստանի Դաշնություն մասնակցելու թե ԵԱՏՄ եւ թե մնացած այլ որոշակի հանդիպումներին, եւ ընդհանուր առմամբ հետագայում նաեւ կոմենտենից պարզ դարձավ, որ հանդիպումը առնվազն կառուցողական էր։ Ինչ կարող ենք ենթադրել, արդյոք պաշտոնական Երևանը այնուամենայնիվ հասկացավ, որ ատամներ ցույց տալը բացեի բաց Ռուսաստանի Դաշնությանը հղի է մի շարք վտանգներով, թե սա եւս որոշակի դիվանագիտական խաղ է մեր կողմից։ Ճիշտ ասած, այդտեղ որևէ զարմանալի բան չպետք լինի մարդ մեզ համար, որ մենք անընդհատ մեր այս հանդիպումների ընթացքում ու քննարկումների ընթացքում միշտ մի հայեցակարգ ենք զարգացրել, որ Ռուսաստանը այստեղից գնացողը չի, որ հակառուսականությունը պետք է բացառել, ճիշտ հասկանալ Ռուսաստանի շահերը, արևմուտքի շահերը, ըստ այդմ գործել, որևէ կողմին նվիրվել պետք չի, ոչ մեկը սուրբ չի։ Այս մեր այս ամբողջ վերլուծությունների տրամաբանության մեջ, երբ որ այս հարցը նայում ենք, դա օրինաչափ էր, իսկ թե ինչ շարժառիթներով է նա գնացել, ուրեմն ես դժվարանում եմ ասել։ Ես պարզապես շատ կուզենայի, որ վարչապետի Մոսկվա մեկնելը միայն մի շարժառիթով պայմանավորված լիներ, որ մեր իշխանությունները ի վերջո հասկացել էին, որ արևմուտքում այդ ուրախ կեցեական այդ հայտարարությունները, այդ Հագայի դատարանները, այդ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը և այլը ի վերջո արդյունք չտվեցին։ Մենք միայն այստեղ ինչ շահեցինք, այն չակերտավոր շահեցինք, այն, որ այստեղ եկան որեր առաջ թիվն էլ շատացավ, Եվրոպայի դիտորդական առաքելության ներկայացուցիչները, իսկ նրանք մեզ համար ինչ են անում, ոչ մի բան էլ չեն անում, և մեր տնտեսությունը 60-70%-ով կախված է Ռուսաստանից, չէ, և այս, եթե նա չգնա Ռուսաստան, որը շատ ցավով ընդունեցին, չէ, արևմուտքի սոխակները, այսպես ասած ճակերտավոր, որոնք գիշեր ցերեկ արևմուտքի կողքն են, երկում դա իրոք դրական քայլ էր այս տարեվերջին, որը մի փոքր մխիթարանք կարող է լինել մեր քաղաքական նպատակների հետագա օգուտ մեզ զարգացումների տեսանկյունից։ Այո, մենք բազմիցս մեր քննարկումների ժամանակ եւ հատկապես դուք նշել եք, որ այնուամենայնիվ ի վերջո Հայաստանը վերադառնալու է դեպի Ռուսաստանի Դաշնություն, բայց առաջին տված հարցից բխող մեկ այլ ենթահարց։ Վերջերս Հայաստանի Հանրության ազգային ժողովի նախագահը եւս նշեց, որ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես նեղացած չէ Ռուսաստանի Դաշնությունից, այլ նեղացած է հավաքական անվտանգության պայմանագրից, այսինքն ՀԱՊԿ-ից, այդ կազմակերպությունից, որը հասցեական հայտարարություններ չարեց ի վերջո Հայաստանի սուվերեն տարածք Ադրբեջանի ներխուժման պայմաններում։ Բոլորս ենք հասկանում, որ այդ կառույցի հետևում այնուամենայնիվ հենց Ռուսաստանի Դաշնությունն է կանգնած եւ ուրիշ որևէ ոչ մի այլ պետություն։ Եվ սրանի հակադարձ նաեւ հանուն արդարության պարոն Ներսիսյան արևմուտքը տվյալ շրջանում բավական հասցեական եւ դիպուկ հայտարարություններով էր հանդես գալիս ընդդեմ Ադրբեջանի եւ Հայաստանի տարածքային ամբողջականության։ Արդյոք որոշակիորեն արդարացված չեն Հայաստանի սուվերեն շահերը բավարարելու տեսանկյունից Հայաստանի քայլերը, ցույց տալու իր դժգոհությունը իր ռազմավարական դաշնակցի նկատմամբ։ Այո, Հայաստանը կարող էր իր դժգոհությունը հայտնել, որովհետև Ռուսաստանը իրեն չպահեց այնպես, ինչպես որ պետք է պահեր դաշտակիցը, բայց մենք այդ հարցերն էլ ենք բազմիցս քննարկել, այսօր ամփոփ ձևով ներկայացնենք, իրոք դա այդպես էր, բայց այստեղ խնդրին հետևյալ կերպ մոտենանք. Արևմուտքի այդ հայտարարությունները, ինչպես ոչ մի բան չտվեցին, և արևմուտքն էլ երբևէ Բրյուսելում տեղի ունեցած հանդիպումներում, Պրագայում, երբ որ մեր վարչապետը հայտարարեց Արցախի Ադրբեջանի մաս, այս նույնիսկ նշեց քանի հազար քառակուսի կիլոմետր տարածքի վրա, ոչ այն կողմից մենք լսեցինք քանի հազար քառակուսի կիլոմետր տարածքի վրա
ոչ Միշելից լսեցինք, որ ոչ Մակրոնից լսեցինք, ոչ Շոլցից լսեցինք, ոչ Բլինքենից լսեցինք, իսկ այն չի նշանակում, սրանք նույնպես հայտարարություններ են, չէ՞, որ եւ նրանք այդ ձեր հետ ասած, նրանք երբևէ պահանջել են, ասել են Ադրբեջան դուրս արի 200 քառակուսի կիլոմետր կողմից զավթված Հայաստանի սուվերեն տարածքից, այդպիսի արտահայտությունները ով է լսել, որևէ մեկը թող լսել է, թող վեր կենա ասի, ես իրենից հրապարակավ ուրեմն ներողություն խնդրեմ, այդպիսի բան չի եղել, հիմա իսկ նրա այն խնդրին, որին մենք բազմիցս անդրադարձել ենք, որ Ռուսաստանը այս տարածած շրջանը չի թողնի, որ եթե Ռուսաստանը այս տարածած շրջանը թողնի, նշանակում է, ուրեմն իզուր է կռվում Ուկրաինայում, դա գիտեք ինչ, ուրիշ տարաբնույթ ընկալումների տեղեկ է տվել, թե մենք դա ասում ենք ելնելով մեր ռուսասիրությունից, ոչ նա չի թողնի, եւ մյուսը լավ հայտարարություններն են, եթե պատճառը որ նրանք չդատապարտեցին չէ Ադրբեջանին, բայց նրանք ունեն իրենց շահերը, որից բազմիցս բոլորն են խոսում, բայց առանց հասկանալու թե որն են իրենց շահերը, իսկ իրենց շահերը պահանջում է, որ այստեղ լինի համեմատաբար խաղաղություն, այս լոկալ բնույթի ընդհարումներից անգամ չհասնի, որովհետև այստեղի նոր օջախի բռնկումը ամենևին չի բխում արևմուտքի շահերից, որ այստեղից արևմուտքը ուզում է ռուսներին քշել։ Հենց այստեղ մի հարց, պարոն Ներսիսյան, քանի չեմ մոռացել, դուք նշում եք, որ այո, ուկրաինական պատերազմը պայմանավորված մեր տարածաշրջանում ռուսաստանի ազգային շահերից բխում է խաղաղ և անդորր իրավիճակը, թե քաղաքական, թե ռազմական։ Արդյոք դա նաև նույնական չէ Հայաստանի Հանրապետության շահերի հետ, ի հակադրություն Ադրբեջանի, ինչով որովհետև բազմից են փորձագետները, որոնք նշում էին, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունների համար Լեռնային Ղարաբաղը բեռ էր, ծանր բեռ նախկինից եկած և մնացած, որքան էլ շատ դժվար է նշել, այսօր Լեռնային Ղարաբաղի հիմնարձը համենայն դեպս այս պայդրությամբ այլևս փակ է Հայաստանի Հանրապետության համար։ Արդյոք նույնական չեն Հայաստանի և Ռուսաստանի շահերը, քանի որ մեր իշխանությունների պնդումն էլ այն է, որ դուրս եկեք մեր սուվերեն տարածքից, մենք սահմանազատենք տարածքը, հա, սահմանը հայ-ադրբեջանական, և փորձենք ապրել համերաշ, դրանից էլ բխում են խաղաղության խաչմերուկ, թե որքան է դա իրականանալի, մենք արդեն քննարկել ենք, սակայն ընդհանուր քաղաքականության տեսանկյունից։ Ընդհանուր հայեցակարգը, ես որ չկրկնեմ այն, ինչ որ բազմիցս ասել եմ, հետևյալն է, եթե Ռուսաստանը առաջնորդվում է կայսերապաշտական շահերով, և այդ կայսերապաշտական շահերը ենթադրում են, որ ինքը այս տարածաշրջանի նաև ընդհանուր իր շահերի տեսանկյունից, այսինքն ոչ թե նա հոգուտ Հայաստանի մի բան անի ի վնաս Ադրբեջանի, ի վերջո Ռուսաստանը դեպի Ուկրաինայում շատ խրվեց, և այն հաշվարկները, որ օրերի հարց է Ուկրաինայի հարցը լուծելը, որտեղ այդպես ուրեմն հեռուն գնացող եզրակացություն չի եղել, որ արևմուտքը ՆԱՏՕ-ն այդքան երազով կօգնի Ուկրաինային, չէ, ես պարագայում Ռուսաստանի համար դրված է խնդիրը հետևյալ կերպ, նա ոչ միայն Հայաստանից, ընդհանրապես ամբողջ այս տարածաշրջանից, հարավային Կովկասից, ուրեմն դուրս մղի արևմուտքին, և արևմուտքը ինքը հասկանում է, որ սա ռուսական ազդեցության ոլորտ է, այստեղ մենք էլ ենք խոսել, խնդիրը Պարսկաստանն է, ներ խնդիրը Ռուսաստանն այս տարածաշրջանից դուրս մղումն է, բայց դա չի նշանակում, որ էլ ենք ասել բազմիցս, որ կարող է էլ ասենք, որ նրանք եթե չեն հայտարարել Ադրբեջանը մեղավոր է, նույնը չի հայտարարել նաև, մինչև ես վերջերս նույնը չի հայտարարել նաև արևմուտքը սկսեց հայտարարել ինչ-որ տեղ Ադրբեջանը մեղադրել, այն ժամանակ, երբ որ Ալիևը հասավ նրան, որ մեր վարչապետը ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս, և դրանց հետո այլևս չգնաց Գրանադա և այլն, և ոչ մի պայմանագիր է չստորագրեց, չէ, դրանց հետո արևմուտքը հասկանալով, որ այստեղ Ալիևը ուրիշ խաղ է խաղում, որ ռուսները թե չեն թողում, իսկ Թուրքիան լրիվ անկախ խաղ է խաղում, այս իսլամական աշխարհում նա լրիվ ուրիշ անկախ ուղի է տանում, ՆԱՏՕ-ից էլ անկախ, բոլորից էլ անկախ, ում հետ որ պետք է իր խաղը խաղում է, հիմա մենք այդ հայտարարությունը, եթե ասում ենք ռուսները, չէ, ռուսական կողմից, որը որպես քաղաքական գնահատական չհնչեց Ադրբեջանի տարածքը, ուրեմն նույնը վերաբերվում է նաև արևմուտքին,
Հիմա իսկ ինչ որ ասում ենք համարժեք է ռուսների, չէ, ինչպես դուք ասացիք, չէ՞ նոր շահերի, շահերը հայերի, շահերի հետ այդ համարժեքության խնդիրը, գիտեք ինչ կա, մենք չենք որոշում ցավոք սրտի, ասենք ռուսներին եթե պետք է ելնելով իրենց աշխարհակալական նպատակներից կզոհեն Հայաստանից ինչ որ տարածքներ, չգիտեմ ինչ որ մասեր, ինչ որ հողեր, կարող է զոհաբերեն ինչ որ չգիտեմ Զանգեզուրի հետ կապված էլ ինչ-որ բաներ կարող անեն, ոչ թե որ մենք չպետք է թույլ տանք։ Հա, իսկ դրա համար մենք ինչ ենք թողնում, որպեսզի մեր անվտանգության երաշխիքը որոշեն արևմուտքում, կամ ավելի ճիշտ մեր անվտանգության երաշխիքը մենք ինչ ենք փնտրում Ռուսաստանում, թե արևմուտքում։ Ինչ ենք մենք տնում այսպիսի խնդիր, եթե դու այնտեղ չես գնում, պետք է այնտեղ գնաս խնդրես, կամ հակառակը, հիմա տեսեք ես նույնիսկ ձեզ մի հատ ուրիշ հեռուն գնացող մի տեսակետ ասեմ ես արևմտամետների համար, նախ ես նրանց արևմտամետներ էլ չեմ համարում, արևմտամետ ես համարում եմ նրանց, ովքեր որ ասենք արևմուտքի, հավաքական արևմուտքի երկրներից, որ ռեալ, որ իրական մի բան են տեսնում, որը կլինի հոգուտ մեր պետականության, մեր ինքնիշխանության պահպանման, բայց նրանք միայն դնում են ինչ խնդիր, օդի մեջ խոսելով, օտերեն ամրոց ստեղծելով դնում են մի խնդիր, ռուսները պետք է այստեղից գնան, արևմուտքը մեզ կբրկի, ընդ որում նրանք նույնիսկ ասում են այնպիսի բաներ, որ արևմուտքի ղեկավար շրջանակները, քաղաքական գործիչները, պետական գործիչները նույնիսկ այդպիսի բան չեն ասում, որը տանում է այն եզրակացությանը, որ նրանց շատերը միգուցե արևմուտքի կողմից չեն ֆինանսավորվում, ես այստեղ չեմ ուզում, էլի անուններ տար, հիմա ես էլ եմ կրկնում, թող բոլորը թողնեն, կորչեն գնան, թողնեն մեզ հանգիստ, մենք նստենք Ադրբեջանի հետ, մեր անմիջական հարևանների հետ, հարցերը լուծենք, ես մի բան գիտեմ, մեր խնդիրը, Հայաստանի քաղաքական ապագայի խնդիրը, հնարավոր է լուծել միայն ու միայն մեր անմիջական հարևանների հետ, հարևանների հետ, արևմուտքը այստեղ խնդիր լուծող չի և իրենք էլ այդ մասին շատ լավ գիտեն, մանավանդ ես վերջին իսրայելա-արաբական իրադարձություններից այդ պատերազմից հետո իրենք էլ դա գիտեն, իրենք ասում են, մենք այդեղ ձեր համար խնդիր լուծող չենք, դուք ՆԱՏՕ-ի անդամ չեք դառնա, Հայաստան, Վրաստանին տալիս են Եվրոմիության թեկնածուի աստիճան, Զելենսկուն արդեն քցում են այսպես ասած, որովհետև այն հայտարարությունը, թե Ուկրաինան պետք է դառնա Եվրոմիության անդամ, որին դեմ գնաց Ունգարիայի վարչապետը, չէ, եւ վետո դրեց, դա ես հավարում քիչ-քիչ նահանջ, այսինքն Ուկրաինան նրանք զոհեցին, հիմա մենք ճակատագրին ենք ուզում արժանանալ, հիմա ուրեմն այստեղ խնդիրը լուծողները լավ հիշեք, հետևյալներն են, հետևյալներն են այստեղ խնդիրները լուծողները, Թուրքիան, Իրանը և Ռուսաստանը, որը մեր անմիջական հարևանը չի, բայց որը այստեղ ներկա է, պետք է հասկանալ, չհասկանալու դեպքում, այդ չհասկացողները թող բացեն, մտնեն YouTube, մտնեն ինտերնետ, մտնեն տարբեր սոցիալական սայթեր և հենց Մոսկովյան հանդիպման ժամանակ միայն մի անգամ եւս լսեն Լուկաշենկոյի խոսքերը, իսկ Լուկաշենկոն են մարդն է, որ ինչ որ ասում է, հաշվենք, որ Պուտինն է Ռուսաստանի նախագահը, ոչ պաշտոնական խոսքը, այսինքն Հայաստանը վերջը կգա, դա եթե դուք խնդրեմ գնա, հիմա դրա համար ուզում եմ ասել, լավ, ՀԱՊԿ-ը քաղաքական կառույց է եւ այդտեղ մեր վարչապետը, որ ելույթ ունեցավ, խոսեց, չէ, տնտեսական, ընդհանուր միության մասին, որի օգուտների, որը ինչ կարող է տալ ամեն մի ղեկավարել, այդ հարցի մասին խոսել, բայց էլի Փաշինյանը, չգիտեմ, դիվանագիտություն արեց, դա աստված դիվանագիտություն դա լինի, դեպետ նման դիվանագիտությունները շատ լավ հասկանում են և ռուսները, և արևմուտքը, թե Եվրասիական տնտեսական միությունը, Մաքսային միությունը չպետք է դիտարկվի որպես քաղաքական կառույց, բայց չէ որ ի վերջո բոլոր քաղաքական ուրեմն ցանկությունները այս կամ այն պետությունների, գերտերությունների քաղաքական ցկտումների հիմքը տնտեսական շահերն են, այսինքն Ռուսաստանի, ԱՊՀ երկրների, նրանք ովքեր մտնում են ՀԱՊԿ-ի մեջ,
քաղաքական կազմակերպությունը, նրանց քաղաքական ցկտումների հիմքը ի՞նչն է, իրենց տնտեսական շահերը, այս կապուղիների վրա իրենց ազդեցության հաստատումը։ Հիմա տնտեսականը, տնտեսականի մասին խոսելիս, քաղաքականը առանձնացնելը դա սխալ է, այսինքն մենք դիտարկում ենք Եվրասիական միությունը որպես տնտեսական կառույց, չէ՞, ինչպես ասած, դա քաղաքական խնդիրներ լուծող կառույց է, որովհետև ով տիրեց տնտեսական կապուղիներին, չէ՞, նա կլինի քաղաքական առումով թելադրողը։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ շատ կարևոր է անկախ ամեն ինչից տարածաշրջանում ուղիղ փոխհաղորդակցություն հաստատելը կոնֆլիկտային պետությունների միջև, այս մեր պարագայում Հայաստան, Ադրբեջան, Թուրքիա եւ այլն։ Սակայն վերջի շրջանում տեսնում ենք, որ Ադրբեջանը կրկին լայնածավալ զորավարժություններ է իրականացնում, թե Նախիջևանի հատվածում, թե Հայաստանի արևելյան հատվածում, սահմանակից շրջաններում, եւ Թուրքիայի պաշտպանության նախարությունն էլ մոտ մեկ շաբաթ առաջ երկու նոր բայրակտար տեսակի անօթաչով թռչող սարքեր փորձարկեց ցավոք սրտի բարեհաջող կերպով։ Արդյոք չեք տեսնում 2024 թվականին մոտալուտ ռազմական գործողությունների վտանգ, թե այնուամենայնիվ բանակը մարտական պատրաստվածության պահելու նպատակի հետապնդում զորավարժությունների իրականացումը։ Դիտեք, մարգարե պետք է լինել, որ ասելու համար կլինի վտանգ, կլինի պատերազմ, չի լինի պատերազմ, բայց ես կարող եմ իմ կարծիքը հայտնել, ըստ իս Եվրասիական տնտեսական միության վերջի հանդիպանը հայոց կողմից մասնակցությունը եւ դեպի Ռուսաստան էլի մեր քաղաքական ուրեմն վեկտորի, ես չէի ասել փոփոխություն, այդ բառը հիմա շատ է, հա, կարելի ասել դեպի Եվրասիական տնտեսություն վերադարձը կարող է իր նպաստը ունենալ այն առումով, որ հենց Ռուսաստանը արդեն նման պատերազմի առաջը առնի, եւ ոչ միայն Ռուսաստանը, նաեւ Իրանը, որը չէ որ գնաց ինչ որ առումով մաս կազմեց, չէ՞, այդ Եվրասիական տնտեսական միության, այդ տնտեսական ճանապարհների հետ կապված այնտեղ ինչ-որ խնդիրներ քննարկեցին, որ Իրանն էլ դրան մասնակցի։ Ես տեսանկյունից խնդրին մոտենալու դեպքով ես բացառում եմ, որ լինի լայնամասշտաբ պատերազմը Ադրբեջանի կողմից, թեպետ որ Ադրբեջանը դեռևս շարունակում է մեր հանդեպ վարել մի այնպիսի քաղաքականություն, թեկուզ խաղաղության պայմանագրի հետ կապված, որ այսպես անդադ մենք հիշում ենք, նրանք ուղարկեցին մեր իրենց առաջարկները, մենք ուղարկեցինք մեր առաջարկները, եւ այսպես շարունակ, սա դարձավ ավերժական գործընթաց։ Եվ որ ասենք Ադրբեջանը, որ հայտարարում է պայգամավը, որ հայտարարեց օրեր առաջ, թե կարող է խաղաղության պայմանագիր լինել, բայց դելիմիտացիայի ու դեմարկացիայի հետ կապ չունենալ, այսինքն սա ի՞նչ է նշանակում, ու մենք մանկապարտեզում չենք, եթե դու ինքդ քո սահմանները չես գծել, դելիմիտացիան չես արել, որին պետք է հետևի դեմարկացիան, կահավորումը սահմանների եւ այլն, ու դրանից հետո նոր չես կնքել պայմանագիրը, այլ կնքել ես պայմանագիր, այդ պայմանագիրը կարող ես ոչ մի արժեք չի կարող ունենալ, եւ նա կարող է ցանկացած պահին այդ պայմանագիրը խախտել, այդ ստորագրած պայմանագրերն են խախտել, ասենք հենց հիշենք մի հատ 1939 թվականի օգոստոսի սովետա-գերմանական 10 տարվա հարձակման պակտը, ինչպես նրանք ուրեմն բանարեցին, հարձակվեցին, այսինքն այդ խաղաղություն ասվածը այդպես չի գա, խաղաղություն կարող է լինել առանց նաեւ պայմանագրի, ասենք Արցախի շուրջը, որ բանակցում էին, ասենք օրինակի համար պանով Տեր Պետրոսյանի ժամանակ, նախ բան փուլային, հետո փաթեթային տարբերակով, հետո ասենք Քիևը 2018-19 թվականին երկու ժամանակ, հետո ասենք Մադրիդի ազգսկզբունքներ, Կազանյան փաստաթուղթ, դա այդտեղ որևէ բան գրված է խաղաղության պայմանագրի մասին, այդտեղ գրված է ուղարկի, որ ես սկզբունքներով ես հարցը լուծենք, եւ մենք իրար հետ էլի որպես հարևան այդ խնդիրը լուծելով խաղաղ ապրում ենք, հիմա խաղաղության պայմանագիր առանց սահմանների հստակեցման, դուք ո՞նց եք ուրեմն պատկերացնում, էլի, եւ բոլոր նրանք, ովքեր որ խոսում են այդ մասին, այսինքն այստեղից հետեւությունը ո՞րն է, որ դու ինքդ, ինչպես մենք միշտ բազմիցս ասել ենք, եւ այդ առումով էլի
չենք ուզում մարգարյանալ, ամենայնդեպս մոտ 90%-ով մենք անհամեմատ չնչինչ, որ մենք միասին երկուսով այստեղ քննարկել ենք, այդպես էլ եղել է, այդպես էլ եղել է, ոչ ռուսներին այստեղ քշեցին, մերոնք նորից գնացին էլի ռուսներին դիմեցին, հիմա ճիշտ է ասում են, էլի մենք մեր շահերին ենք նայում, դուք վաղուց պետք է ասեք, որ ձեր շահերին ենք նայում, հիմա լավ, հապկը չդատապարտեց, թե ինչ չարեց, դա արդեն անցյալը Դունայի ներկային, հապկը չտվեց քաղաքական գնահատակ կան, որը բարոյական հաղթանակ կլիներ, չէ, բայց մեզ բարոյական հաղթանակներ են պետք, ուրեմն պետք նախ եւ առաջ ուժեղանանք, պետք նախ մեր հնարավորությունները իմի բերենք, ամեն ինչ անենք, որ մենք ուժեղ լինենք, հզոր լինենք, ի վերջո դու ով դարձան այդ ալիևները, ովքեր դարձան դրանք, որ մենք գիշեր ցերեկ վախի մթնոլորտում ենք պահում այս ժողովրդին։ Եվ մինչև եզրափակել է հասնելը, պարոն Ներսիսյան, արդյոք ձեզ համար և դուք կարծում եք Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի համար Արցախի հարցը փակված է, քանի որ մենք ունեցանք Արցախի ֆիզիկական կորուստ, բնատարածքի կորուստ, սակայն պատմական հիշողություն կա, այնտեղից եկած մեր հայրենադարձնու բռնագաղթված հայրենակիցներ կան և այլն այս իմաստով։ Հիմա այդ հարցը, գիտեք, չէ, անընդհատ շրջանառվում է, Արցախը ինչ եղավ, Արցախը ինչ եղավ, ոմանք օթեղ են ամրոցներ են կառուցում Արցախի վերաբերյալ, եթե հիմա մենք արդեն երկու տարվանից սկսած Արցախի հանդեպ չորթեգրենք նուրբ ճկուն քաղաքականությունը, ճիշտ չհասկանանք, թե ասենք արցախահայության այնտեղ վերադարձը որ պետությունների իրոք անկեղծ շահերից է բխում, և այդ առումով մենք ինչ պետք է անենք, Արցախին մենք արդեն Արցախը այնպես, ինչպես որ հիմա հիշում ենք Արևմտյան Հայաստանը, հիշում ենք Կիլիկիան, հիշում ենք մեր կորցրած պատմական տարածները, և իսկ այստեղի այս բաները Շահրամանյանի որոշման մասին, թե հրամանի, թե ինչ էր, դա հայտարարության ներողություն, որ իր խորհրդականը գրեց, չէ, հետո հրաժարական տվեց, որ Շահրամանյանը պահում է Արցախի կառույցները, գիտեք, դրանք, ինչպես ես գրել եմ մի առիթով ես վերջերս, դա նման է ցանցով մոծակ կամ սայլով նապաստակ բռնելուն, այսինքն Արցախի այստեղի պետական կառույցները, որոնք այստեղ գոյություն ունեն, ինչ են մենք վախենում ասել ճիշտ ինչ կա, պետք է մենք մեզ խափենք, այսինքն դրանք արդեն մի պետության կառույցներ են, որը դե ֆակտո չկա, իսկ դե յուրե այդ պետությունը առհասարակ չի եղել, որովհետև այդ պետությունը երբեք չի եղել միջազգային իրավունքի սուբյեկտ, հիմա բայց այդ պետությունը դե յուրե կար Արցախի հայության ինքնորոշման իրավունքի հիման վրա, չէ, և հանրաքվեով, Արցախի հայության հանրաքվեի հիման վրա ստեղծված պետություն էր, այսինքն ով է Սամվել Շահրամանյանը, որ մի հրամանով Արցախը լուծարի, հետո նշի, որ չի լուծարում, հետո նշի, որ չի լուծարում, հիմա էլ ինքը չեմ կարծում, որ մի վիճակի մեջ է, որին մենք կարող ենք նախանձել, էլի, հիմա այդ կառույցները, որ այստեղ կան, դրանք արդեն պետական կառույցներ, որպես չպետք լինեն, եթե որպես պետական կառույցներ մենք դա համարենք, ասենք դա չի բռնում մեր իշխանության վարած արտաքին քաղաքականության հետ, որովհետև մեր իշխանությունները ասում են, վերջ, Արցախի հարցը փակված է, ինչպես դուք նշեցիք, բայց նրա այսինքն ուրիշ բան, դա լինի մի հատ սոցիալական հարցերով ստեղծված մի կառույց, որը լուծի Արցախի գաղթական դարձած հայության ճակատագիրը, իսկ այդ լուծումների մեջ ամենակարևոր տեղը պետք լինի հետևյալը, ինչպես անի, որ Արցախահայությունը հետ վերադառնա, ինչպես որ մենք այստեղ, հիշում եք, մի հաղորդում, մի հարցազրույց չէ անցկացրեցինք, որ ինչպես Արցախը վերադարձնել որպես հայրենիք, անձամբ ես, և դա կարող է տարաբնույթ էլի կրկնում եմ ընկալումների տեղիք տալ, այն կարծիքին է մեր, որ կարևորը նա է, որ Արցախը այդ գեղատեսիլ տարածքը, Հայաստանի այդ 15 պատմական նահանգներից մեկը,
հայոց արևելից կողմած աշխարհը նորից ուրեմն ունենա իր բնիկ մրջյունը այնտեղ ապրող, այսինքն հայ տարը, որ դա վերադառնա, որը շատ դժվար է, շատ դժվար աշխատանք է պետք, չլինի այնպես, ինչպես որ ազնկ արևմտյան Հայաստանը, չէ, դատարկվեց եւ հետո Սփյուռքում արդեն մանավանդ 70-ական թվերից հետո սկսեցին անդադար այս տերությանը դիմենք, գենոցիդը ճանաչի, այս տերությանը դիմենք, գենոցիդը ճանաչի, հիմա այլ դիմենք այս պետությանը, այն պետությանը, Թրամփին, Բայդենին, չգիտեմ նրան, հաջորդին, Քենեդիին, մյուսին, դե դու ճանաչի Արցախի անկախությունը, բայց այնտեղ հայություն չկա, դու ինչպես ես գնա ճանաչի չկար ուզում ես, հիմա գենոցիդը ճանաչեցին, չէ, շատ երկրները աշխարհի գրեթե բոլոր կարևոր երկրները, հատուցումը դրան հաջորդեց, է հիմա մենք գնանք էլ ես սխալ ռոմանտիկ ուղիով, որպեսզի Արցախը ասեմ, Արցախը կա, Արցախը չի վերածվել, Արցախը չի լուծարվել, բայց Արցախը մնա այդպես առանց հայի, ինչ կլինի, խանքենդիները կմնան, թուրքական տերմինները կմնան, նրանք արևմտյան Ադրբեջանը քիշեն, որը իրաց ներքին լսարանի համար է, այսինքն Արցախի խնդիրը չի վերածել, բայց Արցախի խնդրի լուծման բանալին մեկն է, որ էլի դու բանակցես այս տարածաշրջանի երկրների հետ, որովհետև եւ ես սա ասում եմ առանց վարանանքի, Արցախը դատարկողը ռուսները չէին, Արցախը դատարկեց արևմուտքը միայն մի հիմնական պատճառով, որպեսզի Ռուսաստանին այստեղից քշի, ռուսներն էլ չկարողացան այդ խնդրով լուրջ զբաղվել, չուզեցան Ադրբեջանին, Թուրքիային հանել իր դեմ, իրենց դեմ, և ինչպես նախորդ անգամ ասեցի ես, այդ Լաչինի միջանցքն էլ փակվեց նրա համար, որովհետև արևմուտքը ձգտում էր Արցախը Ադրբեջանին նվիրելով հասնել նրան, որ Զանգեզուրի միջանցքը միջանցքից հեռացնի ռուսներին, բայց հիմա ռուսները հասկանում են, որ Զանգեզուրի միջանցքը երբեք մենք չենք տա որևէ մեկին, եւ հիմա հայերն էլ պետք է դա հասկանան, որ ու արևմուտքի որևէ տերություն չի կարող այդ Զանգեզուրի միջանցքի վրա հաստատվել, ռուսը դա նույնիսկ չի թույլ չի տա Ադրբեջանին, ինչքան էլ մենք հիմա ասենք ռուսները Ադրբեջանի եղբայրներն են, ռուսները թուրքերի եղբայրներ են, եթե իրար ձեռք են մեկնում, ինչ որ հարց են լուծում, նրանք եղբայրներ չեն, նրանք բարեկամներ չեն, պայտակ նրանց շահերը համընկնում է, ով կործանեց Արցախը, նաև մեր սխալի հետևանքով կործանվեց Արցախը, հիմա մենք չհայտարարենք Արցախը Ադրբեջանի մասին, ինչը պետք է փոխվեր, ինչը պետք է փոխվեր, եւ չհեռանայինք նոյեմբերի համաձայնագրից, ամփոփեմ, նոյեմբերի համաձայնագրից, հիշում եք, մենք խոսել ենք նոյեմբերի համաձայնագրից, արևմուտքը մեզ փախցրեց տարավ, որ այնտեղ արցելուցի, բայց ավելի վատարագույն ձևով խնդիրը լուծեց, քան նոյեմբերի համաձայնագրի կետերով էր, իսկ նոյեմբերի համաձայնագիրը խախտողներից մեկը նաև մեր կողմն էր, բոլորն էլ երեք կողմն էլ նոյեմբերի համաձայնագիրը խախտեցին, Ռուսաստանն էլ ավարտեցի, Ադրբեջանն էլ, Հայաստանն էլ, ուրեմն հիմա պետք է մենք հասնենք նրան, որ ինչ ճանապարհ գտնենք, բանակցենք Ադրբեջանի հետ, լեզու գտնենք, որովհետև հիմա դժվար է հսկայական տարածքի վրա բերել և ադրբեջանցիների ապրեցնել, ով գտող իր տունը, տեղը, թեկուզ եւ եղել է գաղթական, թողել գնացել 30 տարի առաջ, գա այնտեղ ապրի, պետք է գնալ եւ բանակցել նրանց հետ, խոսել, թեկուզ ազնագիր վերցնել, հիմա մարդիկ կարող են արևմտամետները, չգիտեմ ովքեր են, էմոցիաներով առաջնորդվող մարդիկ ուրիշ բան մտածեն, բայց դա է ռեալ ճարապարը, դու պետք է ռեգիոնի էթնիկական պատկերը նորից փոխես դեպի հայոց, ռեգիոնի էթնիկական պատկերը, ժողովրդագրական պատկերը, հիմա ասենք ոնց որ կա այստեղ արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն, բայց դու ոնց ես արևմտյան Հայաստանը հետ բերում, երբ որ ամբողջ արևմտյան Հայաստանը Քրդստան է, և վերջում ձեր շատ կարճ, բայց խնդրեմ, քանի որ առջևում տոներն են և ամանորը և Սուրբ Ծնունդը, ինչ կմաղթեք մեր բաժանորդներին, մեզ հետևող մարդկանց, հասարակությանը, ժողովրդին և հայոց աշխարհին? Հիմա դեռ նոր տարի է, 2023 թիվը նոր տարի է, հլը երկու օր էլ այդ նոր տարում կա, այս նոր տարում մենք շատ կորուստներ, տառություններ գրեցինք, կորցրեցինք մեր պատմական հայրենիքի մի կարևոր
masă ievs. Toate coștări, iroc lini xaugtun, voște xaugtun, sut tchtero, vore vore sporagre lucr nătso fanzing, pes hai tarume, vor voște mi ierașkik, cica vore xaugtun e xaugtun. Toate iscapes lini paimaragir, aștețan paimaragir, toate cântui iev հստակ մեր սահմաններով ադրբեջանցիներն էլ դրա համար պետք է աշխատել դուրս գան մեր սուվերեն տարածքներից եւ այս ժողովուրդը խաղաղ ապրի ես մեր ժողովրդին դա եմ ախտում շնորհավորելով գալիք նոր տարին որովհետեւ հայ ժողովուրդը այն ժողովուրդն է որ իրավունք ունի պատվելու ինչ-որ պարտություններից մեր պատմության դարավոր պատմության ընթացքում էլի պարտություններ են եղել բայց միշտ պարտությունը եւ ախտությունը շարունակական իրար հետևող բաներ են եւ ինչպես մեր ժողովրդի եւ առհասարակ շատ շատ ժողովուրդներ չսիրած Ստալինն է ասել ուրեմն պատմության փորձը ցույց է տալիս որ չպարտվող կամ անհաղթելի բանակներ չկան նոր էլ մենք կլինենք հաղթող ինչ է եղել ուրեմն մեր ժողովրդին ես մաղթում եմ կանք մեր առաջնորդներին նույնպես կամք, խելք, իմաստություն, որ այս քաոսային վիճակից վերջո դուրս գանք եւ իրոք մեր ժողովուրդը դուրս գա մի ճանապարհ, որը կտանի նրա վերելքին, նորից մեր պետությունը նորից կդառնա արժեքավոր եւ իր մշակույթով եւ իր տնտեսությամբ Եվ իր նաև իր քաղաքական մտքով ես ես բոլորը ես միայն սա կցանկանայի հայ ժողովրդին եկող գալիք տարվա ընթացքում շնորհավոր շնորհավոր նոր տարին մի շնոր հանդիպում նոր տարին շատ շնորհակալություն ձեզ ես եւս հայ հասարակությանը մաղթում եմ արևշատություն եւ հաջողություն իսկ հայոց հայրենիքին խաղաղություն կհանդիպենք 2024 թվականին հաջողություն